Արմավիր ՔԿՀ-պետի տեղակալի սեռական հարաբերությունը տրանսգենդերի հետ տարածվել է TikTok-ում։ ԱՀԱՆ Արմավիր ՔԿՀ-պետի ԱԱԾ գծով տեղակալ Մամիկոն Հարությունյանը սեռական հարաբերության մեջ է մտել տրանսգենդերի հետ, ինչը նկարահանել ու տարածել են TikTok հարթակում։ Էքստրաօրիգինալ զվարճանքների սիրահար պաշտոնյան արդեն ազատվել է աշխատանքից։ Մեզ ասացին՝ Հարությունյանը լավ խմած է եղել։ Հետաքրքիր է, եթե ալկոհոլի ազդեցության տակ չլիներ, կզգար, որ տրանսգենդերի հետ է ինչ-որ բան անում, թե իր համար մեկ է ինչ սեռի ու ցեղատեսակի հետ է հարաբերվում։ Հետաքրքիր է, ԱԱԾ-ում շատ են տրանսգենդերների նախընտրող կուսակրոն աշխատակիցները, թե էս մի նմուշն էր իրենց մոտ։ Ուշագրավն այն է, որ ԱԱԾ-ն ինքն է բոլորին էսպիսի իրավիճակներում նկարահանում ու մեկ էլ տեսնում ես իրենց աշխատակցին են նկարել ու տարածել։ Ու սրանք էս խելքով ուժային կառույց են աշխատեցնում, մեր վրա էլ ժուչոք են դնում, որ իբր կոմպրոմատ հավաքեն։ Դուք ձեր պիդրների հարցերը դեռ լուծեք, նոր անցեք նորմալ կողմնորոշման մարդկանց, գրել է նա։